Մեծ պրեմիերա, սեպտեմբերի 2-ից, ժամը 21-ին, Շանթ հեռուստաընկերության եթերում։ Բաժանորդագրվիր ամսական սկսած 900 դրամից, ակցիան գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Վարչապետը ջերմուկում է Facebook-յան ուղիղ միացմամբ նա ներկայացնում է իր հանդիպումները բնակիչների հետ։ Հարթարադատության նախարարության քրեակատարողական ծառայության աշխատակիցների ապօրինությունների արդյունքում պետությանը պատճառվել է 13 միլիոն դրամի վնաս, հարուցվել է քրեական գործ։ Իտալիայի նախագահ կուսակցություններին մի քանի օր է տվել հարցերը համաձայնեցնելու համար, կառավարություն ձևավորելու շուրջ նոր բանակցություններ կլինեն օգոստոսի 27-ին։ Ադրբեջանի ռազմական փորձագետները կասկածում են, որ MiG-29-ի կործանման պատճառը թռչնետ Բախումը կարող էր լինել։ Այս վարկածը հրապարակել են երկրի պաշտպանության նախարարությունում։ Գիշերօթիկ հաստատությունները փակելու կառավարության որոշումը խնամքի կենտրոնները դժգոհությամբ են ընդունում։ Գյումրիում խնդրի առջև է կանգնել 2 հաստատություն։ Ինչ խնդիր է լուծում կառավարությունը կրթական հատուկ հաստատությունները վերակազմավորելով, թեմայի շուրջ Արամ Աբրահամյանը կզրուցի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանի հետ։ Մակյանտանգության խորհրդում ռուս-ամերիկյան բանավեճ է ընդացել, կողմերը մեղադրանքներ են հնչեցրել միմյանց զենքի վերահսկման պայմանագիրը չեղյալ հայտարարելու վերաբերյալ։ Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ջերմուկում են այցելում է ջերմուկցիների տները, ճշտում քաղաքացիների կարծիքները ամուրցարի հանքի շահագործման վերաբերյալ։ Հիմա բայց հաստատ մշտապես ծեր է։ Այո, բայց եթե մեկ պայմանով, եթե ամուսնալու գացկիններից, ես էկոլոգիապես մաքուր տեղ եմ եկել, որ ապրեմ, ուրեմն ուզում եմ, որ ես մաքուր անհրաժեշտ բնությունը իսկապես պահպանեմ։ Եվ այն ամուսնալի մեկ հատվածը երևում է փոքր տեղից։ Եվ ես բնությունը, որ ես նայում եմ ամեն օր, ինձ համար սա ուղղակի մեծ բավականություն է, 25 տարի, մոտ 27 տարի ապրելով Ամերիկայում, չեմ ուզենա նորից գամ մի տեղ, որտեղ որ բնությունը պիտի ապատանվի։ Սոր Հայաստանի ESPA-ի օրենքների համաձայն և պայմանավորվածությունների համաձայն, ասենք օրինակ, ենթադրենք այդ հանքը աշխատեց, հիմա այդ ընդունված օրենքների համաձայն, այդ հանքի աշխատանքը պետք է ոչ մի ազդեցություն չունենա, ոչ մի ազդեցություն չունենա, ոչ օդի, ոչ ջրի, ոչ հողի, ոչ աղմուկի աստիճանի վրա։ Հիմա արդյոք բանա դա հնարավոր է։ Ես ձեզ հետևյալն ասեմ, հիմա օրինակ այնտեղ բան է, սարը, այլ առաջվա սարը չի, եթե այսպես շատ ուղղակի նայեք, որովհետև այնտեղ մինչև հեղափոխությունը 400 միլիոն դոլարի աշխատանք արվել։ Փորվելա, ինչքան է, 400 միլիոն դոլար, պատկերացրեք, այդ ուջուր սարի վրա դրել են, սարը ինչքան փոխված կլինի։ Ինչ է մտածում, ես ամեն ինչ ասեմ, պետք է շահագործվի։ Եթե բազմի բնակավանդանի չանալ, ես չի սեփական կարծիքը չեմ ասում։ Դրիվ 100%-անոց չի կարա մասնակցել ինչ-որ ազդեցությունը կթողա։ Ինչքան է պարզվի, գիտեմ, մենք ինչ-որ ճուշը, այդքան այդ ջրերի ձնհավների ժամանակ չի կարող։ Եվ այդ ամեն ինչ նկատում եմ, գետնի տակով գալի է, այստեղ ինչ-որ մի տեղից դուրս է այդ ջուրը, այսինքն այդ չի կարող։ Եթե պարզվի, դեն ինչ Ես չեմ կարծում, որ կարող է բաժնել։ Ինչքան է մեկապահը։ Այլ այս ուրիշ բան է, երկու մասում է խնդրում։ Մեկը տեսականորեն։ Տեսական վիճակին կպարզվի թե չի պարզվի, դա ուրիշ խնդիր է, բայց տեսական հարցության վրա, եթե պարզվի։
եթե պարզվի, որ վնաս չի, էլի կրկին Հայաստանի օրենսդրությամբ ունենք process եւ Հայաստանի օրենսդրությամբ ունենք տրամաբանություն, որ Հայաստանի կառավարությունը կապ չունի, որ կառավարությունը հրավիրել է կամ արտոնություն է տվել ընկերության, որ կա ստեղ 400 միլիոն կամ 500 կամ 600 միլիոն դոլար փող ծախսի, եւ այդ փողը 400 միլիոն արդեն ծախսված է։ Եվ միջազգային բորսայում ցուցակված է եւ այսպես շարունակ։ Եվ հարց։ Եթե պարզ, չէ, ընկերները, եթե պարզ, հա, հենց խոսում են եւ հարցեք ես հարցին պատասխանեմ։ Եթե պարզ։ Այդ հարցին պետքա պատասխանեմ։ Եթե այդ գործունեությունը օրինական է, եթե այդ գործունեությունը շրջակա միջավայրի համար անվտանգ է, եթե այս մարդիկ այդ 400 միլիոն դոլարը կամ 100 կամ 50 կամ էական չի արել են օրինական ճանապարհով, հիմա ի՞նչ եք թողում աշխատել։ Հարց։ Այն ժամանակ ինձ էլ գիտեք նախին կառավարության ժամանակ, այն կներ միջազգային հարության, միջազգային հարության համար նախին ներկա կառավարություն չկա։ Դե միջազգային հարության համար կամ բանի ներդրողի պոտենցիալ ներդրողի համար կա բան, կա Հայաստանի Հանրապետություն։ Եվ վերջ, իրան չի հետա։ Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության սահմանադրություն եւ օրենք։ Բայց իրականում այդ երկրում մենք ենք, չէ՞, ապրում, մենք ինչ պետք է նայենք մեր շահերից որտեղի։ Հա, բան չունի։ Եվ դրա համար անցած տարի կներ եք, անցած տարի, երբ որ ես Ջերմուկում, թե Ջերմուկում, հա, չէ՞, ուղի եթե ելույթ եի ունենում։ Ես ասում եի, որ ես հարցի շուրջ պետքա մենք կայացնենք որոշում հաշվի առնելով Հայաստանի հավասարակշռված շահը։ Եթե պարզվի, որ չկան երաշխիքները, որ Ջերմուկի օդը մաքուրան լինելու նույնքան ինչքան առաջ, Ջերմուկի ջուրը մաքուրանելու նույնքան ինչքան առաջ, Ջերմուկի աղմուկի ֆոնը լինելու է այնքան ինչքան առաջ, կամ ճիշտ ձևակերպեմ, էլի միջազգայինորեն ընդունված ստանդարտների շրջանակում, որովհետև հիմա ասենք աղմուկ ինչի՞ց սենց փոխեց, ասած ձևակերպումս փոխեցի, որովհետև ասենք հիմա Հայաստան ահռելի մեծ քանակությամբ մեքենաներ են ներգրվում, չեմ կարա ասենք, որ ամուսարը բացվի չբացվի, Ջերմուկ ու աղմուկի ֆոնը չի կարա առաջվանը լինի, որովհետև ավտոների թիվը որ մեծանում է, ենթադրում է Ջերմուկինն էլ է մեծանում, ենթադրում է մեծանում նաև Ջերմուկ էկոավտոների բանի թիվը, իրանք իրանց հետ բան են բերում, ինչ որ փոշի են բերում եւ այլն եւ այլն եւ այլն, ստանդարտներին, միջազգային ստանդարտներին համապատասխան։ Եթե տամ այն չի միջազգային ստանդարտներին համապատասխան չի, ինձ համար միանշանակա որ չի կարա շահագործվի հանքը։ Բայց եթե ապացուցվում է, որ ընդ որում Հայաստանի բանը, կառավարությունը եւ օրենսդրությունը ունի մեխանիզմ, այս կոնկրետ այս դեպքում կա ամենօրյա, ամեն շաբաթյա եւ ամենամսյա մոնիտորինգ, այդ մոնիտորինգը տեղի է ունենում ընկերության, քաղաքասարակության, կառավարության ներկայացուցիչների շրջանում, գալիս են ստոր երկա ջրի պրոբ են վերցնում, գնում են դաշտից խոտ են վերցնում, հող են վերցնում, օդն են չապում, եթե կա շեղում 90 օր ժամանակ են տալիս, որ շտկվի, եթե չի շտկվում, փակվում է։ Սպասում եմ ձեզ։ Ասեք երեք։
Գիշեր ավտովթար է տեղի ունեցել Տավուշի մարզում, Բաղանիս գյուղի հատվածում պաշտպանության նախարարության համարանիշով ավտոմեքենա է կողաշրջվել։ Վթարի հետևանքով ավտոմեքենայում գտնվող անձինք թեթև մարմնական վնասվածքներ են ստացել եւ տեղափոխվել են նոյեմբերյանի բժշկական կենտրոն։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Հարցրուն Հովանիսյանը տեղեկացրել է, որ զինծառայողների կյանքին եւ առողջությանը վտանգ չի սպառնում։ Ոստիկանությունը բացահայտել է արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության աշխատակիցների ապօրինությունները, որոնց արդյունքում պետությանը պատճառվել է 13 միլիոն դրամի վնաս։ Ոստիկանությունը քրեական գործի վերաբերյալ տեսանյութ է հրապարակել։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի և տնտեսական գործնեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության ծառայողները բացահայտել են արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության աշխատակիցների ապօրինությունները։ Ըստ նախնական տվյալների, քրեակատարողական ծառայության գնումների գործընթացը գնահատող հանձնաժողովի պատասխանատու անձը, չարաշահելով պաշտոնական լիազորությունները, իր անմիջական պետի կողմից տրված ցուցումները կատարելու անձնական շահագրգռվածությունից ելնելով, չարամտորեն խախտել է հրապարակային սակարկությունների անցկացման կարգը և կառավարության որոշմամբ սահմանված գնումների գործընթացի կազմակերպման մասին պահանջները։ Այդպիսով 2016-17 թվականներին սննդամթերքի ձեռքբերման համար հայտարարված մրցույթների փուլում առավելցած էր գնային առաջարկ ներկայացրած տարբեր տնտեսվարողներից ապրանքի նմուշ ու սերտիֆիկատ պահանջելու և այդ կերպ նրանց համար արհեստական խոչընդոտներ ստեղծելով, անհիմն մերժել է հայտերն ու պայմանագրեր կնքել առավել բարձր գնային առաջարկ ներկայացրած այլ տնտեսվարողներին։ Արդյունքում պետության օրինական շահերին պատճառվել է 13 միլիոն 122 հազար դրամի էական վնաս, ինչպես և հեղինակազրկվել է պետական մարմնի համբավը։ Այնուհետև քրեակատարողական ծառայության մի խումբ պաշտոնատար անձինք փաստացի ապրանքների ձերկբերման մրցույթների անցկացված չլինելու պայմաններում կազմել են հիշալ մրցույթներն անցկացված լինելու և տնտեսվարողների հայտերը մերժելու վերաբերյալ կեղծ արձանագրություններ, որոնք նույն ծառայության նյութատեխնիկական ապահովման բաժնի ղեկավարության կողմից ներկայացվել ապահաստ ստատվել են ժամանակավորապես կարգադրիչ լիազորություններով օժտված հանձնաժողովի անդամների կողմից։ Հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է հնչական կոմիտե նախաքննության։ Իտալիայի կառավարություն ձևավորելու շուրջ նոր բանակցություններ կանցկացվեն օգոստոսի 27-ին, նախագահ Մատարելլան կուսակցություններին մի քանի օր է տվել խորհրդարանական մեծամասնություն և կառավարություն ձևավորելու հարցերը համաձայնեցնելու համար։ Իհեսնենք, որ այս շաբաթ հրաժարական տվեց վարչապետ Կոնտին, նա քննադատել էր փոխվարչապետին, մեղադրելով նրան երկրում ճգնաժամ ստեղծելու մեջ։ Արգենտինայում Թուրքիայի դեմ նոր գրքեր են բորբոքվում Կարոպայլանի Բուենոս Այրեսում ունեցած ելույթներից հետո մի շարք ձախակողմյան կուսակցություններ հատուկ հայտարարությամբ են հանդես եկել, խոստանալով նոր պայքար սկսել Էրդողանի և նրա իշխող կուսակցության դեմ։ Թեման հետևել է Սաքո Արյանը, շարունակենք Սաքո հետ։ Սաքո, նախ ինչի մասին էր Փայլանի ելույթը, որը նոր այսպիսի հակաթուրքական կրքեր է բորբոքել։ Նախարդակ, պետք է ասել, որ հատկապես Արգենտինայի և Ուրուգվայի մեջ միշտ հակաթրքական դրամատրություններ եղած են, և հակառակ Էրդողանի և իր արդակին գործոց նախարարության սենք այդ ամբողջ աշխատակազմի ջիկերուն անոնք չեն կարողացած այնտեղ ուժեղ հաջող լոբիինգ մա առաջ տանիլ։ Իսկ մեր հայրնագիցը Գարո Փայլանը, որ իր գործընկեր Էբրու Գյունայի հետ գայցել էր նախ ուրեմն Ուրուգվայ, հետո Արգենտինա, ելույթ մու ունեցած է խորհրդարանի մեջ և բարացի օրեն ասած է, այսօր մենք կանգնած ենք նոր ցեղասպանության սեմին։ Այդ մեկ անշուշտ հրահրում ստեղծած է, հատկապես գիտենք, որ այդ ցախագողմյան գուսակցության մեջ կան նաև քյուրդեր, Արգենտինա բնակող քյուրդեր, հայեր, հույներ, ասորիներ, մեկ խոսքով անոնք, որ Թուրքիա են կախտած են և այնտեղ գայք հաստատած են, և այդ բոլորը անշուշտ գհամընկնի այն դեպքերուն հետ, որոնք կգադարվին այսօր դիքրանագերդի մեջ,
Անկարայի մեջ, Բոլսո մեջ գիտենք, որ ցույցեր կան եւ այդ մասին քիչ անց կխոսենք։ Սակայն հստակ է, որ նոր փուլ մը գտեվագողեն, հատկապես որ ցախագոմյանները բարացիորեն հայտարարած են, որ երկու շաբթի օր կպատրաստին մեծ փողոցի ցույց մը կատարել նույնիսկ Թուրքիո դեսպանատան Արչեվ Բուայնոս Այրեսի մեջ։ Ամեն բարակայի արդակ ավելի իրազեկ դառնալու թե ինչ կգադարվի այնտեղ գետնի վրա, ես խոսեցա եւ Մոնտեվիդեո եւ Բուայնոս Այրես մեր երկու հայրենակիցներուն հետ, ասենք թե ինչ տեղեկություններ կփոխանցեն Շանթ Նյուզին։ Արժենտինա եւ Ուրուգվայի եւ հայությունը եւ հասարակությունները հասկացան, որ ASCII-ը լուրջ խնդիր է, այսինքն Էրդողանը իսկապես կուզե նոր ցեղասպանություն, նոր հարցակումներ փոքրամասնություններ ու դեմ։ Ոստի ընդհանրապես այս այցելությունը հասավ իր նպատակին, այն իմաստով, որ Նյութը դարձյալ դրավ օրագարկի վրա եւ զանազան նախաձեռնություններ կան փողոքի ցույցեր դեսպանատան արչեվ երկուշաբթի օրը, ստորագրահավաք, նամակներ, հանդիպումներ խորհրդարաններում մեջ, այսինքն ընդհանուր գա նոր իրականություն Թուրքիո հետ հարաբերություններում մեջ, այն է, որ Թուրքիան ոչ թե անցյալին ցեղասպանություն հրազ է, այլ գրնա այսօր նոր ցեղասպանություն իրակորձել եւ ընդհանուր հայերը եւ ոչ հայերը Թուրքիո դեմ արշավը սկսած են հարավային Ամերիկայի մեջ։ Պայլանը եւ Գյունայը ցայն չունեցողներուն ցայնն են։ Վերջավես իրենց բայկարը դրական է եւ արցական կունի, որովհետեւ հավասարությունը, արտարությունը եւ իրաբունքը պետք է որ դիրե։ Կարևոր եղավ Պայլանին ցայնը շեշտելով, որ այսպիսի ֆասիստական կառավարություն, ինչպես որ այսօրվան Թուրքիան ունի, միմիայն գուզեգոր Թուրքիամը Թուրքերուն համար, եւ Գյունայը սեր է հստակ ձևով, որ ադիգա որ գամ կունի աս կառավար ռուտյունին դեմ գայնելու համար ուղագի պանդ գերտագոր։ Սակո կարո Փայլան ընդհատել է իր շայցը հարավային Ամերիկայից, գիտեմ, որ հայ երկրներ եւս այցեր էին նախատեսված եւ վերադարձել է Թուրքիա, նախ ինչով է պայմանավորված այդ հապճեպ այդ վերադարձը եւ արդյոք այստեղ նոր որոգայտներ, նոր սպառնալիքներ չկան նրա հանդեպ։ Արդյոք բավական երկար ժամանակ է մեզի գտվեր, որ Թուրքիո մեջ իրավիճակը խաղաղ է, սակայն Էրդողանի այս անակնկալ բայց սպասելի քայլով, որուն հիմքով 3 քաղաքապետներ Դիկրանագերդի, Դիարբեկիրի, Մարդինի մեջ ուրեմն հերացվեցան իրենց աշխատանքեն եւ այդ մեկը դարձավ նոր դրտավաճառը, որ քրդական, ասենք ՀԴՊ-ն եւ անոր հետեւորդները փողոքի լայնածավալ ցույցերու երթան եւ ցույցեր կազմակերպեն։ Ասեմ, որ 3 շարունակվեցան այդ ցույցերը, այսօր արլարված է եւ այդ մեկը անշուշտ կպայմանավորվի ցևով մը Էրդողան կփորձե լուծել վրեժը անոնցմե։ Մենք հիշենք, որ մարտի 31-ին քյուրդերը մեծ թիվերով կվեարգեցին Թուրքիո ընդդիմադիր երկրորդ կարևոր գուսակցության եւ այդ մեկ Էրդողանի համար անմարսելի էր նաեւ բարդությունը Բոլսո մեջ։ Նաեւ երկրորդ արումով Էրդողան նաեւ բաց նամակ մը գհղե այս անգամ Սուրիո մեջ պատերազմող քյուրդերուն, ասելով, որ դուք պետք է Թուրքիա կաք եւ այստեղ բայկար ունիք դանելիք, որովհետեւ ինչպես որ կփորձե Էրդողան չի գրնար Սուրիո մեջ իր ծրագիրները առաջ տանիլ եւ անշուշտ այս ներքին սրացումը գաբունի շրջանային իր ունեցած բավական բարդ եւ լարված հարաբերություններն հետ եւ Միացյալ Նահանգներու եւ Մոսկվայի հետ։ Շնորհակալություն Սակո, այլ թեմաներից կխոսենք Շանթ Նյուզի եթերում։ Ադրբեջանի ռազմական փորձագետները կասկածում են, որ MiG-29-ի կործանման պատճառը թռչնի այդ բախումը կարող էր լինել։ Այս վարկածը հրապարակել են երկրի պաշտպանության նախարարությունում։ Գիշերօթիկ հաստատությունները փակելու կառավարության որոշումը խնամքի կենտրոնները դժգոհությամբ են ընդունում։ Գյումրիում խնդրի առջև է կանգնել 2 հաստատություն։ Ինչ խնդիր է լուծում կառավարությունը կրթական հատուկ հաստատությունները վերակազմավորելով։ Թեմայի շուրջ Արամ Աբրահամյանը կզրուցի աշխատանք և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանի հետ։ Մակյանտանության խորհրդում ռուս-ամերիկյան բանավեճ է ընդացել, կողմերը մեղադրանքներ են հնչեցրել միմյանց զենքի վերահսկման պայմանագիրը չեղյալ հայտարարելու վերաբերյալ։ Նշված թեմաներին կանրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունը առայժմ այսքանն էր։